Մայիսին, հայերի համար հաղթանակների ամսին, ամերիկաբնակ մեր հայրենակից Լևոն Քիրաջյանը պարտադիր այցելում է հայրենիք, շրջում է Հայաստանում, Արցախում, ծանոթ բարեկամներին հանդիպում։ Հանգամանքների բերումով 1988-ին Ամերիկայի Միացյալ Նահանգներ մեկնած Լևոն Քիրաջյանը մինչ օրս էլ զղջում է իր կայացրած որոշման համար։ Մեղքը քավելու յուրօրինակ միջոց կտավ։ Ամեն ինչ սկսվեց Սպիտակի ավերիչ երկրաշարժից հետո, նա որոշում է օգնել հայրենիքին ու հայրենակիցներին։ Ես մենք նոր գնացել ես, ես գումար չունեի, նպաստի ես տանում, մի երկու երեկ տարի նպաստի եմ ստացել Ամերիկյան, այդ եկ խանութում փոխել եմ, դոլարի եմ վերազել, խրգել եմ, ասինք 50 դոլարը, 100 դոլարը են թվերին, խրգել եմ, բայց մարդիկ դի բոլորս է տեվի մտածենք, հայրենիքի համար, այդ բոլորս մտածենք։ 1992 թվականից Հայաստան համահայկական հիմնադրամի կազմավորումից հետո իր ամենամյա ու ամենամսյա օժանդակությունն այսպես ասած պաշտոնական բնույթ ստացավ։ Մոտ 3 տասնամյակ է նա ամեն ամիս առանց դադարի գումարը փոխանցում կառույցին։ Համահայկական հիմնադրամին ամեն ամիս տանել գումարս ինչքան որ կարողացել եմ հատկացրել եմ։ Կամաց-կամաց ես 100 դոլարից սկսած կամաց-կամաց ավելացրել եմ, դարձրել եմ 420։ Ամեն ամիս ես 420 դոլար գումար եմ ղրկում, վերջիզս հանգստան հավատացիք։ Բերկել եմ ասենք իմ ազգի համար, իմ բանակի համար, Ղարաբաղի համար, որ իմ ես հանգիստ գալուց պարտին դնեմ քրնեմ։ Միացյալ Նահանգներում բնակություն հաստատած մեր հայրենակցի նախաձեռնությունն աննկատ չի մնում։ Հայաստան համահայկական հիմնադրամում նա հայտնի դեմք է հավատարիմ նվիրատու։ Իդեպ, քանի որ մայիսը հայրենիքում է անցկացնում, նախապես վճարել է նաև հունիսի համար նախատեսված գումարը։ Արդեն վաստակած հանգստի անցած Քիրաջյանը նվիրատվությունը չի դադարեցնում, հիմա բաժին է հանում իր թոշակից։ Մենք բոլորս պիտի ազգի կողքին կայնենք։ Չարտան, մեզ չի կարանանք։ Մեր հույսը, մեր միասնությունն է։ Ձեզ մեր ճշնամիները նայում են, մենք միասնական ենք, միասնական ենք։ Մարդատով մի դոլար, այդ 10 դոլարով էլ խրգեն, թո հազարով մարդիկ, 100 միլիոնավոր մարդիկ մասնակցեն։ Հիմա համահայկական դեր։ Եթե ես վարորդ տղա եմ, բամբոր տղա եմ, կարողանում եմ օգնել 420։ Իրանք 10 դոլար կարան ամիս խրգեն, ցավոք տանում, չէ՞։ Փոխանցիկ, բայց ազերբայջանցիները հեն են անիծած։ Լևոն Քիրաջյանի մասին գիտեն նաև Արցախում անձամբ նախագահ Բակո Սահակյանը։ Բազմաթիվ անգամներ հրավիրել է Արցախ, տեղում ծանոթացել է հիմնադրամի միջոցներով իրագործվող ծրագրերին, նաև պարգևատրվել շքանշաններով։ Վերջինն այս տարի է ստացել։ Ես իրան հարգում սիրում եմ, ոչ թե մեդալ տալու համար, հավատացեք, ինքը շատ բարի և շատ լավ ժողովրդական մարդ է։ Հայաստանի և Արցախի զարգացման ծրագրերին մասնակցելու համար պարգևատրվել է ազգի նվիրատ կրծքանշան։ Իդեպ, արցախյան գոյամարտի տարիներին Լևոն Քիրաջյանը ռազմաճակատ մեկնելու նպատակով վերադարձել է հայրենիք, սակայն մոդիկացիացի ես ինձ եմ ուզում գամենի ման ասի լովաճան գործ չունես տարիքով մարդ ինձ եթեվի ասի աղբուրն ես եմ գամենի իրանք այդ բան արին դե գինեսը լացում մացում այդ բան երանում յան ուրես է ծում բան երեխին էլ ես բայց երկու երեխս ընդել մնացեն իրանք էլ որ չհամաձայնվան իրանք մեր Փավլոս ռեստորանից թռան գնացին պատերազմի Ես եմ մի 10 մնացի դարա։ Ես եմ որոշի ասի գումարով օգնեմ, ինչքան կարամ օգնեմ իմ երկրին։ 3 զավակ ու 6 թոռ ունի Լևոն Քիրաջյանը։ Հայրենիքին օգնելու պատրաստակամության ու պարտավորության մասին սովորեցնում են նաև իր հետնորդներին։ Հավատում է, հայրենիքում ամեն ինչ լավ է լինելու։ Այն ժամանակ էլ շատ ված էր, կանգնելով լավացել եմ, էլի գնալով կլավանա ինձ ծոմը։ Ես որ քաղաքականության չեմ զբաղ, մի քիչ գործեր չեմ, ես մի դարձով եմ։ Կարողանամ իմ երկրին օգնեմ։ Ինձ ծոմը կլավանա։ Դո բարի լինի, կարծով մի երկրին խաղաղություն եղնի, լավ եղնի, կարևոր է բանակին բան եղնի, ոչ միազող չունենանք, աստված չանի էլ որ եղնի, ես նախ եկող եմ էլի, ես տարիքին, աստված չանի որ եղնի, գոնե զոհի չունենք, գոնե մենք պիտի հաղթենք, ես ձեզ ցույց տամ։ Հասմիկ Օհանյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։